Բրազիլական վայրի ջունգլիներից հավաքված էկզոտիկ բույսերը գիտնականները կարողացան վերածել հրաշք դեղամիջոցի, որը ամբողջությամբ օրգանիզմը ազատում է ցավերից, մաքրում է այժմը, մաքրում է ողջ օրգանհամակարգը եւ օրգանիզմը սկսում է աշխատել ավելի լավ, ավելի երիտասարդացած եւ օրգանիզմից հանում է այս դեղը ողջ թունավոր նյութերը։ Եւ դուք կտեսնեք, թե ինչպես է դա տեղի ունենում։ Երեկոյան քնելուց առաջ կպցնում եք այդ դեղամիջոցը ձեր ոտքի տակ, առավոտյան հանելիս կտեսնեք, թե ինչպես է դեղամիջոցը սևացել։ Դա նշանակում է, որ ձեր օրգանիզմից դուրս են եկել մեծ քանակությամբ թունավոր նյութեր, որոնք ձեր կյանքին եւ առողջությանը մեծ վտանգ են հասցրել եւ որոնք կարող էին դառնալ մի շարք ծանր հիվանդությունների պատճառ։ Սա լավագույն նվերն է ձեր համար, ձեր հարազատների համար։ Զանգահարեք հենց հիմա, ստացեք տվյալ դեղամիջոցը, օրիգինալը, երկրորդ անգամ գնելու դեպքում էլ կստանաք զեղչ։ Եվ այսպես ուշադրություն այս վարկյանների դերությամբ հայկական կողմը ունի 4 զոհ, սահմանին իրավիճակը լարված է, շարունակում է լարված մնալ, պաշտպանության նախարարությունը տեղեկատվությունները տրամադրում է շատ քիչ և շատ դեռևս անհասկանալի, թե ինչպես է սկսել իրավիճակը և ինչպիսի հանգուցալուծում կարող է գտնել և հայկական կողմը այս դեպքում ինչ հարված է հասցրել Ադրբեջանին և արդյոք այս ընթացքում ադրբեջանական կողմը կարողացել է ինչ-որ կերպ առաջխաղացում ունենալ, հայկական տարածքներ ներխուժել, չնայած նրան, որ այս ամեն ինչը փաստացի ապացուցում է հետևյալով, որ Էդմոն Մարուկյանը դիմելով միջազգային կառույցներին կոչ է արել, որ նրանք իրենց հերթին կոչանեն Ադրբեջանին, որպեսզի Ադրբեջանը դուրս գա հայկական տարածքներից, որտեղ որ ներխուժել են իրենց զորքերը, մասնավորապես ասելով հետևյալը, որ ադրբեջանական օկուպանտ զորքերը պետքա լեկեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Դեռ չգիտենք սա նախկինում գրաված տարածքների մասն է խոսքը, թե այս պայդրությամբ մարտերի ընթացքում Ադրբեջանը կարողացել է ինչ-որտեղ առաջ գալ կամ մերոնք են ինչ-որտեղ նրանց վռնդել հետ։ Այս ամենի վերաբերյալ ռուսական կողմը իր մտահոգությունն է հայտնում և կողմերին կոչանում զսպվածություն դրսևորել և խնդիրը լուծել խաղաղ ճանապարհով։ Սա Ռուսաստանի կոչն է 30 տարի, ինչ որ մենք լսում ենք, և մենք հստակ կասենք հետևյալը. Փաշինյանը հարցազրույց տվեց բրիտանական հեռուստաղլիկներից մեկին 2 օր առաջ, և այդ հարցազրույցում նա պատասխանում էր հետևյալ հարցին. Ինչ կլինի Պուտինի հետ, երբ նա գա Հայաստան, չէ՞ որ Հայաստանը միացել է Ռոմի ստատուտին, որը նշանակում է հետևյալը, որ տվյալ երկրները ինչ որոշում կայացնեն, դա տարածվելու է ստատուտը ընդունած բոլոր երկրների մեջ, այսինքն իրենք ընդունել են, որ Պուտինը ռազմական հացագործ է և պետք է ձերբակալվի, հետևաբար Հայաստանը ստորագրել է այդ որոշումը, որ մենք էլ դրա անդամենք, և Հայաստանը պարտավոր է Պուտինին ձերբակալել, եթե ընդունել է ստատուտը։ Փաշինյանը ձգձգեց, երկարացրեց և ըստ էության որևէ պատասխան չտվեց դրան, ասեց հետևյալը, որ իրենք դա պահելու են, նաև պահելու են Ռուսաստանի հետ հարաբերությունները, չհասկացանք, թե ինչ կատարվեց։ Հիմա Ռուսաստանի հետ հարաբերությունները պահելու համար Պուտինին կձերբակալենք, թե ոչ, իսկ եթե չձերբակալեք, ստատուտը ընդունելու համար և այն խախտելու համար ձեզ Եվրոպայի կողմից բավականին լուրջ պատիժ է սահմանվելու, իսկ ձերբակալելու դեպքում հնարավոր է ամբողջ Հայաստանի Հանրապետությունը ձերբակալվի ռուսների կողմից, սա միանշանակ Հայաստանի վերջը կլինի, եթե Պուտինը գա Հայաստան ու Հայաստանում ինչ-որ ոստիկան ասի՝ դուք ձերբակալված եք, քանի որ դուք ռազմական հանցագործ եք, մենք էլ ստատուտ ենք ընդունել, որով համաձայն ենք դրան, սա կլինի Հայաստանի Հանրապետության վերջը, և երկու կողմից էլ լինելու է։ Եվրոպացները մեզ կճնշեն, եթե չձերբակալվի Պուտինը Հայաստան գալուն պես, իսկ եթե ձերբակալվի, Հայաստանը ուղղակի հոդս կցնդի, ռուսական սպառնալիքները կիջնեն Հայաստանի վրա, ինչքան էլ Եվրոպան փորձի աջակցել Հայաստանին այդ դեպքում, միևնույն է, Հայաստանը փրկություն չի ունենալու փոքր երկիր։ Մենք տեսանք, թե Ուկրաինայի հետ ինչ արեցին, չնայած նրան, որ Ռուսաստանն էլ պակաս վիրավոր չէ, շուտով Ռուսաստանում ընտրություններ են, և այդ ընտրություններով հստակեցվելու է, թե ով է դեռևս իշխում
տարածաշրջանում եւ ամբողջ աշխարհում։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև վերջ եւ բաժանորդագրվեք ալիքին սեղմեք լայք, իսկ մենք գնացինք առաջ։ Թուրքիայից հնչել են կարծիքներ, որ եթե այսպես շարունակվի, Եվրոպայի հետ Թուրքիան եւ Ադրբեջանը ունենալու են շատ լուրջ պրոբլեմներ։ Եվրոպայի կողմից իրականացվող քայլերը բարեկամ Ադրբեջանի դեմ կարծես թե նաև քայլեր են ուղղված Թուրքիայի դեմ, այսպես է արձագանքում Թուրքիայի նախագահի խոսնակը։ Թուրքիայի նախագահը նաև հիշեցնենք, որ տարբեր պատճառներով ինքը կոնֆլիկտներ է ունեցել Էմանուել Մակրոնի հետ, Ֆրանսիայի նախագահի, եւ այդ կոնֆլիկտները միջև այսօր չեն հարթվել։ Տարբեր երկրների նախագահներ միջնորդեցին, որպեսզի Թուրքիան եւ Ֆրանսիան մի կողմ դնեն այդ կոնֆլիկտները եւ շարունակեն անել այն միասին, ինչ որ անում էին ժամանակին։ Նրանք ՆԱՏՕ-ում անդամ պետություններ են եւ չեն կարող կոնֆլիկտներ ունենալ միմյանց հետ, բայց Ֆրանսիան ասում է, որ հայերի հետ իրենք վարվում են շատ վատ, իսկ հայերի հետ վարվելով նման կերպ ունենալու եք պրոբլեմներ իմ հետ։ Ֆրանսիական իշխանությունները այնպիսի որոշումներ են ընդունում, այնպիսի աջակցություն են ցույց տալիս Հայաստանին, որ Ռուսաստանը, լինելով 30 տարվա Հայաստանի ռազմավարական դաշնակիցը եւ նաեւ հապկում Հայաստանի հետ գտնվում է այդ ռազմավարական կառույցի մեջ, եւ նաեւ այդտեղ է պարտավորված Հայաստանին աջակցել այդ կառույցի ներսում, կառույցի դրսում, Ռուսաստանը պետք է իր գլուխը կախի, տեսնելով թե ինչ անում Ֆրանսիան, որը ոչ մի թուղթ չի ստորագրել Հայաստանի հետ, որ մենք ռազմավարական դաշնակիցներ ենք կամ քաղաքական դաշնակիցներ ենք եւ պետքա մեկս մյուսին աջակցենք արտաքին քաղաքականությունում։ Արտաքին քաղաքականությունում Հայաստանը միշտ աջակցել է Ռուսաստանին, չի ստացել փոխադարձ վերաբերմունք։ Հայաստանը միշտ դուրս է եկել եվրոպական պետությունների դեմ հանուն Ռուսաստանի, որպեսզի Ռուսաստանի կողմից քվեարկությունները իրականացնի, եւ ստացել է նաեւ վնասներ եվրոպացիների կողմից։ Միայն Ֆրանսիանը, որ տեսնելով այդ ամեն ինչը, հասկացել է հետեւյալը, որ դե փոքր պետությունը Ռուսաստանը ստիպում է, եւ այս փոքր պետությունը չի կարող դուրս գալ հզոր Ռուսաստանի դեմ, եւ նաեւ Հայաստանը չի ուզում մեր այդ հարաբերություններ ստեղծել, վախենալով նախ Ռուսաստանից եւ հետո սպառնացող պատերազմի վտանգից։ Սպառնացող պատերազմի վտանգը այնուամենայնիվ դարձավ պատերազմ, եւ այդ պատերազմում տեսանք, թե ինչպեսի պահվածք դրսեւորեցին Հայաստանի դաշնակիցները, սովետական պետության նախկին անդամները, ովքեր որ նաեւ իրենց եղբայր Ադրբեջանին չէին կարող կանգնեցնել պատասխանատվության առջև, իրենք ընտրեցին հետեւյալ ճանապարհը. առհամարել իրավիճակը, դուրս գալ հետեւյալ դիրքին, որ դե հիմա Հայաստանը Ադրբեջանի հետ չունի սահման, եւ մենք չենք կարող ասել, թե Ադրբեջանը որ հատվածին է կրակել, այսինքն ստացվում հետեւյալ Ադրբեջանը կարող էր կրակել հենց Ադրբեջանում, եւ այդ գնդակները հենց Հայաստանում չեն ընկել, որովհետեւ Հայաստանը չունի քարտեզ Ադրբեջանի հետ հստակեցված, քարտեզ չկա, պատերազմ չկա, Ադրբեջանի մեղադրանքներ չկան, հարցը փակված է, հապկը փակված է։ Սա է Ռուսաստանի եւ հապկի պատասխանը։ Իսկ այսօր Ֆրանսիան թուրքական պետություններին կանգնեցնում է պատասխանատվության պատի տակ, որին հաջորդելու են գնդակահարությունները։ Ադրբեջան այնպիսի հարվածներ է ստանալու, որ նույնիսկ Ռուսաստանը այդպիսի հարվածներ չի ստացել, եւ ամեն ինչ դեռ նոր է սկսվում, մենք կտեսնենք հետագայում թե ինչեր է լինելու։ Սկզբում զենքը վաճառեցին Հայաստանին, հետո ավելի լավ զենք, հետո ավելի լավ հայտարարություններ, իսկ հիմա պատժամիջոցներ Ադրբեջանի դեմ։